ծրագրի ոսկե ծիրանի շրջանակներում չէին կարող կայանալ առանց համագործակցության դեսպանատների նաև միջազգային կազմակերպությունների հետ։ Եվ պիտի արձանագրեմ, որ մեր համագործակցությունը շատ կայուն է և զարգանում է տարեց տարի։ Մենք ունենք արդեն տրադիցիոն համագործակցություններ, ինչպիսի են Ֆրանսիայի, Գերմանիայի, Լեհաստանի, Իտալիայի դեսպանությունը, ԱՄՆ-ի դեսպանությունը։ Անցյալ տարվանից մեզ հետ է համագործակցում Բրազիլիայի դեսպանությունը։ Նշեմ, որ մեր ռեգիոնալ համարտադրության ֆորումը, ռեժիսորներ առանց սահմանի և հայ թուրքական պլատֆորմը այս տարի Եվրասիայի հիմնադրամից բացի նաև աջակցում է Եվրոպական մշակութային հիմնադրամը։ Իշարք այդ նախագծերը արդեն ցուցադրվեցին Ստամբուլի միջազգային փառատոնում, որին մենք նույնպես աջակցեցինք, և հիմա մենք աջակցում ենք նաև այդ նախագծերից մեկի նկարահանմանը, որը նարֆիլմն է անելու Վիլյամ Սարոյանի պատմվածքի հիման վրա, եթե չեմ սխալվում, Լոս Անջելեսի Թիթրիս պատմվածքի։ Եվ բացի դրանից Ոսկե ծիրանին աջակցում ենք նաև, արդեն ինչպես Սուսանան ասաց, այդ մշակութային Եվրոպայի մշակութային հիմնադրամի հետ միասին, որպեսզի կրկին թուրք ռեժիսորները գան և այդ պլատֆորմը, այդ երկխոսությունը շարունակվի և նոր ծրագրեր իրագործվի։